Ա բարձրից օշնականությունը ձայն տվեցիք, շնորհակալություն ձեզ, որ այսպես միջոցառում եք հանդես բերել։ Այո, իհարկե, վարչապետի գործողությունները ամբողջովին համապատասխանում են դավաճանի որակավորմանը, որպեսզի արկայ են քրեական օրենսգրքում։ Այսօր մեր շարժման, միասին շարժման մի քանի մարդկանց ձերբակալել են, որոնք փորձել են նշան բողոքի փողոց փակել, ձերբակալը տարել են քաղմաս, ձերբակալեք Փաշինյանին, որը հանրապետությունը մտող երկակից փակում է։ Մենք ոչ թե բարում տալով անկլավը փակում ենք երկակիցը, քանի անգամ ասեմ, որ հասկանալի լինի։ Այս մարդիկ ամեն ինչ դրել են, որ ասեն, որ տեղ ասնի, այստեղ պիտի 100,000-ներ լինեն արդեն։ Անդադ վախեցնում է, ասում է, չտակ պատերազմ կլինի, որտանք ավելի ուժեղ պատերազմ լինելու։ Ինչը մտնում են ձեր տուն, ասում են, ձեր հեռուստացույցը կամ ձեր երեխով տվեք տանեք, քանի դեռ չեք ծեցել, ու դուք ասում եք, վայ բայ հեռուստացույցը կամ երեխով վերցրեք գնացեք, դες ո՞նց կարելի։ Հեռուստացույցը ոչ թե բանա, երեխին Արցախն է։ Ամբողջ ազգին սուտ ասում է, թե Արցախը ռուսները հանդեցին, երկրի ռուսներին ոչ ոք չի գովում, այն անելու բան չի լուրը։ Բայց դու ասես, չէ՞ Ղարաբաղը Ադրբեջանա։ Դա դու ստորագրում ես նոյեմբերի 9-ի թուղթը, որտեղ կարգավորումները նախատեսված միջանցք Արցախի համար, հետո հայտարարում ես Արցախը Ադրբեջանա։ Ան միջապես եկրտուրը ալիվն ասես ցավըտ տանում, դե ռուսներին ասես, դե դուք դուրս եկեք։ Հայրը խնդիր չունեն, սա Ադրբեջանա, մենք կլուծենք մեր քաղաքացիներ, մեր հարցերը։ Բայց ինչի բան են անում։ Բասա դավաճանություն չէ, ամբողջ արտահանման մամուլը գրամը խոշոր գումար վերցնելու, չգիտեմ ինչի մասին, ես դրա մասնակիցը չէ։ Բայց բոլոր հոդվածներով դավաճանությունը մի մա Հայաստանը։ Չեք հասկանում, որ ձեզ ասում եմ, մենք չունենք ոչ մի ադրբեջանական անկլավ։ 1987-88 թվականներին ստորագրված են պրոտոկոլներ։ Այդ անկլավները Ապորինի են եղել, Քրուշկովն ու ադրբեջանցիքը ստորագրել են, ասում ենք, չէ՞։ Ինչու՞ չի ասում Ադրբեջանը, Ալիևին, չունես անկլավ։ Հող չունենք, մենք նոյեմբերին հող ունենք ստանալու։ 310 քառակուսի կիլոմետր պիտի ստանայինք, 140-ը ստացել ենք, 14,800 հեկտար։ Բանը, 140 քառակուսի կիլոմետր պիտի ստանանք։ Այն Բերկապերի դիմաց հողերը պիտի ստանանք, միջով Ջոխասի ջրամբարը, որը մեր ջրամբարն է մեր սարքած։ Հիմա ջրամբարը իր քաղաքացիական շնորհիվ հայտնվել է ադրբեջանական խորհրդի կողքով։ Բայց չէ՞ դուք ասեք, հետո այնտեղ երկու տան հարց չի, եթե մի հատ էլ անգլավը տալի, հիմա դե մի հողն է տալի, հետո հետևի հողը, գյուղի, երեք գյուղ, իրանց ոսկեպար, պաղանիս դատարմը գոյություն ունենալուց, բա մենք մի ռոպե մեզ դնենք այդ կաշու մեջ, ոսկեպար չի լինենք, գեղեցիկ տներ են, երկհարկանի, բալկոններով, շեն գյուղեր են, միշտ հայկական եղած, ինչքան ես աշխարհը գոյությունն է, այդքան այդ գյուղերը կան։ Ինչի ես ինչ խոսակցնում, ոնց կարա գյուղը հայտնվի ադրբեջանի տարածքում։ Իսկ երբ որ մենք բողոքեցինք ինքներ, Ալիևին փորձեց ասել, բա դե դիտես թուղ չկա, քարտեզ չկա, մեկ էլ Ալիևն ասաց, ի՞նչ քարտեզ, ի՞նչ վախ խոսքես տվե դու, և իրա խոսքը տվեց, որովհետև է թումա արմանց պատրաստվելու, Սայլեն Դևնա, երբ որ անգրագետ մարդը կրծություն չունեցող դառնում է երկրի ղեկավար, առանց պատրաստվելու, առանց թղթի, առանց պատկի ելնում է թո բանի բանակցությունների, ասում է, ես եմ մարդ եմ, որի հետև դուք եք կամրոցիքը ձեզանով այս բոլոր դավաճանություններն անում, որի փր քվեն ստացել է ժողովրդից, ինչ ուզում անի, եկեք, ապացուցեք, որ այդ քվեն ինքը այլևս չունի, ինքը խաբել է ձեզ, խաբել է ձեզ, ինքը ասել է, որ հողեր եմ տալու, որ ընտրության է գնացել, բա այս է, մի պետի չէ էլ երկորից մեր շարժումն է բերելու, միասին շարժումը, բասես մի օր չկամ, մեկ ասեք, ձեր համար կարմիր դիսկ կա, ինձ համար կարմիր դիսկ կա, ոչ մի քառակուսի մետր, ոչ մի դիսկ չի տալ, ընդհակառակը դեղ մենք ստանալիք ունենք, վաղը տալու է Վարդենիս, ու մեսուր արդեն Ալիև հայտարարեց միջանցքը, այդ միջանցքը ինչա, ինչ բան է այդ միջանցքը, բացատրեք ինձ, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը 9 կետեր, Ղարաբաղի շուրջ է, ճիշտ է այդ փաստաթուղթը, առաջի 8 կետը վերաբերում է Ղարաբաղի, Ղարաբաղը չկա, մնում է 9-րդ կետը, որով անվերահսկելի ճանապարհ պիտի տա, այսօր Ալիևը հայտարարեց դուր, բա եթե չենք տալի, ուտը կետը չկա, Ղարաբաղը չկա, ինչի՞ չես դուրս գալիս այդ համաձայնագիրից, ինչի՞ չես ասում, առաջին չեմ համարում, հասկանում եք, բա մինչև հիմա ինքը անդադար ռուսների կրվում է, ես ասում, բայց արցումը չէ ռուսների հետ էս դելիկատ, ի՞նչ դելիկատի հարց կա, հայրենիք են կորցնում, դուք հասկանում եք, որ այդ միջազգային դիտորդներով վերջ, Սյունիքը մեջտեղից կիսվում է,
ասելով սրան մերոն կասեցի, տեսա։ Հələ իրանք ասում են հայկական կողմն ասում է, այդ անգեղակոտով ճանապարհը տա։ Ադրբեջանցիք ասում են, չէ, մենք Սելիմով, Մարտունիով, Սելիմով, Սևանով պիտի գանք երեսքով դուրս գանք։ Այսինքն որ ընդհանրապես դրանից հետո վայք ընդհանրապես չունի գնալու համար, պիտի գնանք ադրբեջանցիներից թույլտվություն թող ստանանք, պրոպուսկ անցագի։ Պարզ չեմ ասում, պարզ է, չէ, սա եք ուզում, ինչ իստեղ 100,000-ներ չեն, ինչ ես ոստիկաները մեզ չեն միանում, ինչ իրենք չեն մտածում, ես սում ենք արա պաշտպանում։ Եթե ես չփոխվի, ես մտածելակերպը չկա, ուրեմն մենք, դուք և ես արժանի ենք նրան, արժանի ենք այդպես հայրենիքի, որը ընդամենը մի 10-15 տարի հետո ընդհանրապես կդատարի գոյություն ունենալուց։ Շնորհակալություն ձեր նախաձեռնության համար, շնորհակալություն, որ եկել եք։